Ընդրությունները տեղի են ունենալու Ասկերանի շրջանի Դաշուշենի խնապատի, Հադրութի շրջանի Խանձաձորի և Նորաշենի, Մարտակերտի շրջանի Հովտաշենի, Ճանկաթաղի, Մեհմանայի և Նոր Հայկաջուրի, Մարտունու շրջանի Մաչկալաշենի և Վազգենաշենի, Շաումյանի շրջանի Հավսաթաղի և Նոր Խարխապուտի, Քաշաթաղի շրջանի Աղաձորի, Գողթանիկի և Վաղազինի համայնքներում։ Նոր Հայկաջուրի և Վաղազինի համայնքներում ավական անդամների ընտրությունը նախատեսվում, մնացածներում համայնքի ղեկավար, Նոր Խարխապուտում համայնքի ղեկավարի Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստում, որին մասնակցում էին նաև տարածքային ընտրահանձնաժողովների ղեկավարները, այսօր հաստատվեց ընտրությունների ժամանակացույցը։ Առաջին միջոցառումը սպասվում է օգոստոսի 29-ին։ Այդ օրը տեղամասային հանձնաժողովները պիտի սկսեն աշխատել։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստի օրակարգի մյուս երկու հարցերը առաջինին առնչվում էին անուղակի։ Դրանք վերաբերում էին ընտրական հանձնաժողովների անդամության հավաքնորդների համար դասընթացների անցկացման։ Դասընթացների հիմնական փուլը նախատեսվում է սեպտեմբերին։ Մարտունու և Քաշաթաղի շրջաններում արդեն իսկ վերապատրաստվել է 69 քաղաքացի։ Առաջկա դասընթացներին մասնակցելու համար դիմել է 218 քաղաքացի։ Դասընթացներն անց են կացվելու երկու փուլով, սկզբում դրանք կլինեն այն համայնքների համար, որտեղ հոկտեմբերին ընտրություններ են սպասվում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում այսօր ամփոփվեցին նաև Մարտունու և Քաշաթաղի տարածքային հանձնաժողովներում փաստաթղթերի հետ տարվող աշխատանքների ստուգման արդյունքները։ Լուսինե Ավանեսյան, Հովիկ Առաքելյան, օր։